Ես իմացա, որ իմ բացակայության ժամանակ Մոսկվայի վրա վիրուսը հարձակվե, ոնց հասկացա գլուխս է կորցրե, ոչինչ։ Հա, ասում են շատերը չեն կարողանում այցելեն, որովհետև վիրուս կա լավ քաղաքում։ Անտիվիրուսը միացրու սիրելիս, հա, անտիվիրուսը միացրու, գիտես ոնց, անտիվիրուսը միացրու, ձեռի հետ էլ սխտոր ու իմբիր կեր, երկուսը իրար հետ, հա, մենք էս ծայրահեղության մեջ ենք ընգնում, դե լավ, սխտոր կուտեմ կանցնի, կամ իմբիր կուտեմ կանցնի, մեկ էլ են, կաղոթեմ կանցնի, լավ, երկուսը իրար հետ, երկու կոմից հարցակվես թշնամու վրա, լավ, հա, մաղոտի, համ էլ, համ երկնային անտիվիրուսը միացրու, համ էլ երկրի վրի Կասպերսկին միացրու։ Լավ, Տեր օրհնի ձեզ, շատ ուրախ եմ, որ դու այսօր ստեղ ես, սիրելիս։ Բայց ավելի ուրախ եմ լինելու, որ մյուս շաբաթ ստեղ լինելու ես հարևանի հետ չափաշխարած։ Հա, այդ չես էլ պատկերացնում այդ ինչ ուրախությունը։ Ինչ անեմ, մի քիչ նայեմ ձեզ երևի, էլի, հա, կարելի է, կարոտել եմ։ Իշքան երևի արդեն, որ ճիշտ ասեմ, վերջի մի ամիս ու կեսում մի անգամ եմ եղեացում ծառայել, ներեք ինձ սրա համար, իհարկե, բայց գիտեք, Աստված ամեն տեղ էլ իր գործը անում է։ Ես մի երկու օր առաջ նայում էի, հետ էի նայում, հա, մի ամսվա ընթացքում, ուրեմն նոյեմբերի 4-ին ծառայել եմ Երևանի եկեղեցում, 4-ին, 5-ին երևի, ու մինչև դեկտեմբերի 4-ը, որ ծառայել եմ Գերմանիայում, այդ մի ամսվա մեջ ծառայությունների ընթացքում մոտ 1000 մարդ ապաշխարե, մի քիչ ավել, փառք տիրոջը, հա, այսինքն այդ մենակ օֆլայն, ովքեր նստած են եղել, եկել են առաջ, թե ով չի եկել առաջ, ով ինտերնետով, դա չգիտեմ, բայց փառք Աստծուն, այսինքն Աստված իր գործը անում է, հա, իհարկե մի քիչ շատ եմ այս կողմեն կոմ թռել, բայց փառք Աստծու, ես շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, փառք տիրոջը։ Վերջի մի 15 օրը Եվրոպայում էի, մի երկու խոսքով կիսվեմ, եթե ուզում եք, եթե չէ շարունակեմ, փառք տիրոջը, ուրեմն այնքան հետաքրքիր ծառայություններ ունեցանք, 6 եկեղեցում եմ ծառայել այդ 12 օրվա մեջ, 11 դաժե երևի, ուրեմն սկզբից Մարսելում, բոլոր հայկական եկեղեցիներ, մի քանի ռուսականներում էլ հրավեր կար, ուղղակի ժամանակով չէի հասցնում, ինքան հետաքրքիր էր, որտեղ, որ եկեղեցում ծառայել եմ, դահլիճներում տեղ չի եղել, սիրելներս, Աստված իրոք նենց բաներ էր անում, մարդիկ իրոք ծարավ են տիրոջը, գիտեք, մենակ մի եկեղեցում է երևի եղել, որ չեմ ասել, եկեք նստեք բեմի վրա, որտեպ տեղ չկար, մի եկեղեցում, մնացած տեղերը ասել եմ, ովքեր ոտքի վրա են, կարակ նստեք բեմի վրա, տեղ կար, որ բեմի վրա նստած են ու ամբողջ կարիդորը էլի լցված են, էլի տեղ չկա, հա, փառք տիրոջը, Մարսելում անգամ, փառք տիրոջը, Մարսելում անգամ ծառայություն արեցինք եկեղեցու հետ, հաջորդ օրը մեծ ավետարանչական ծառայություն էր, ասեցին, բա տեղ չի լինի ստեղ, ոնց անեն, կաթոռները չի երիքում, ասեցի ամեն մեկը ձեր վրա պարտականություն վերցրեք, մի հատ նոր մարդ բերեք ու մի հատ էլ աթոռ, գիտեք մարդ կար, որ բացովի աթոռները էին հետները բերեն նոր մարդու հետ, Հովիվ ջան, էս աթոռը, էս էլ մարդը, մարդիկ տնից աթոռ էին բերել, որ մարդ նստացնեն, հա, դες այս է հավատքը, փառք տիրոջը, այնքան լավ, այնքան շատ հավես ծառայություններ ունեցանք, բոլորը ձեզ բարևում էին, ձեզ, ցենց ասեմ, ձեզ ճանաչում են, այն խաբար բրզիկ կամերաները, որ նկարում են ձեզ, իրանք ձեզ ճանաչում են, էլ փախնելու տեղ չունես, արդեն աշխարհը գիտի, որ դու հավատացյալ ես, չես կարա պախկվես, բրծավ, հեսա գիտեք ինչ ենք անելու, են հետևն ենք մեծ լույսեր դնելու, կամերան գնային հետ վերջի պախկվողներին էլ նկարի, կատակ եմ անում, իհարկե, եթե որոշում ես, որ չերևաս կարասնես տեղ նստես, որ կամերաները քեզ չեն տեսնում, հիմնականում մեջտեղը վերևում ոչ մի բան չեն նկարում, բայց Աստված օրհնի ձեզ, շատերն էին, շատերը ձեզ բարևում էին, ավելին ասեմ, շատ օնլայն խմբակի անդամներ մոտեցան, ես չգիտեի, որ Եվրոպայում այդքան մեր օնլայն եկեղեցուց մարդ կար, ավելին ասեմ ձեզ, մի քաղաքում եկեղեցի է սկսվել, օնլայն խմբակի մեր միջոցով, հա, պատկերացնում եք, մեր Մանվելի խմբակի տղաները որոշել են, որ մեր քաղաքում պիտի եկեղեցի լինի, տեղ էին գնում, երիտասարդ տղաներ են, բայց գնում ամեն օր մի տեղ կանգնում աղոթում էին, որ մեր քաղաքում պիտի եկեղեցի լինի, մենակ օնլայնով ոնց կլինի,
Ու գիտեք ինչ էին արել, գնացել էին տեղ էին ճարել, կողքի քաղաքում հովիվ կահայ, ասել էին, արեք մեր մոտ է եկեղեցի, սկսենք, մեր հովիվներից է։ Իրան էլ կանչել էին, ես գնացի արդեն երևի 70-80-ականոց, մի ամսվա մեջ եկեղեցի էր, 70-80-ականոց, Փառք Տիրոջը, հա, Փառք Տիրոջը, այնպես որ Տեր օրհնի բոլոր online նայողներին էլ Աստծո օրհնությունը թող բոլորիդ հետ լինի։ Մենք ձեզ սիրում ենք շատ, օրհնում ենք ձեզ, ու ասում ենք, մեր Տերը մեկ է, սիրելիներս։ Տերը բոլորիս համար offline-ն է, online չի, լավ, ինքը մոտիկ է։ Աստված օրհնի բոլորիդ, Փառք Աստծուն։ Մի բան էլ ասեմ, նոր գնամ առաջ։ Ուրեմն հաջորդ շաբաթ, հաջորդ կիրակի ավելի շուտ, դեկտեմբերի 18-ին, ժամը 18-ին, բռնացրել ենք, որ չխառնեն, հա, այս վերաբերվում է ամանավանդ online լսողներին, դեկտեմբերի 18-ին, ժամը 18-ին, մենք կրասնադարում ենք սկսում եկեղեցի, Փառք Տիրոջը, կրասնադարում ենք սկսում, արդեն սկսել ենք կարելի ասել, ուղղակի գնալու եմ, հրճակի եմ եկեղեցին, հլը չսկսած արդեն նավա ռասիսկում, մեծ խումբ ունենք, արդեն ծառայություն ենք անում, շուտով էլ ընդեղ կսկսենք։ Տեսեք, մարդիկ Իրան փնտրում են Տիրոջը, իրանք Իրանյան գալիս են սիրելիներս։ Այս ամեն ինչի մեջ Աստծո ձեռքն է, հա։ Աստված օրհնի, այնպես որ եթե բարեկամ ունես Կրասնադարում, ասա մյուս կիրակի ժամը 18-ին, ամսի 18-ին, ժամը 18-ին, դու ուրիշ գնալու տեղ չունես, զանգի ու ասա, մենակ գնամ ես եկեղեցի։ Մանրամասները մեր եկեղեցու հեռախոսահամարից կճշտեք, հասցեն որտեղ է եւ ոնց է։ Այսքանը սիրելիներս, Տեր օրհնի ձեզ։ Ընդհանրապես ասեմ ձեզ, իմանաք, երևի մեզ 50 քաղաքից զանգում են։ Եվրոպայից չեմ ասում, տարբեր քաղաքներից մարդիկ էին եկել 500 կիլոմետր հեռվից, շատ հեռվից մարդիկ է գալիս էին ծառայություններ ասում են ինչ կլինի։ Մենք էստեղ 10 հոգի ենք, 20 հոգի ենք, 30 հոգի ենք, խնդրում եմ եկեք մեր մոտ էլ եկեղեցի սկսեք։ Ռուսաստանում նույնն է, 20-30 տեղից, 50 տեղից երևի զանգում են, ասում են, մենք մի 20 հայ ենք, ռուսերեն չենք էլ հասկանում նորմալ։ Չէ, ասում եկեղեցին եք գնացեք, գնում ենք, բան չենք հասկանում։ Ինչ կլինի, եկեք մեր մոտ էլ եկեղեցի սկսեք։ Դրա համար հունցքը շատ է, Հիսուսի ասած խոսքերը միշտ արդի են, ասում է հունցքը շատ է, մշակները քիչ են։ Աստված հունցքի խնդիր չունի։ Աշխարհի ամենավատ տեղն էլ, որտեղ մտածում ես, այդտեղ եկեղեցի չի կարելի, տեղը իմացի լիքը հունցք կա։ Խնդիրը միշտ մշակների մեջ է, մշակների մտածելակերպի մեջ է։ Գնում ես մի քաղաք, մի եկեղեցում հավատացյալներին հարցում ես, ասում ես, ինչ վիճակ, ասում են, այս ինձ վատ քաղաք է, անհավատ, կռապաշտ քաղաք է, ասես թե մարդ չի ապաշխարում։ Ուրիշ եկեղեցում հարցում ես, ասում ես, ոնց, ասում են, սենց բաց քաղաք չենք տեսել։ Այս ինչ լավ է, ում հետ խոսում են, գալիս է եկեղեցի։ Այստեղ է խնդիրը։ Հա, ամեն տեղ էլ Աստվածաշունչը պարզացում է, Հիսուսը երբեք հենց ինձ խոսքեր չի շպրտում։ Ասում է, բարձացրեք ձեր աչքերը, տեսեք, ոնց կհասել է։ Աստված հունցքի խնդիր չունի, ամեն տեղ էլ հունցքը հասել է։ Ասում է, աղոթեք հունցքի Տիրոջը, որ մշակներ բարձրացնի։ Այ իմ ու քո խնդիրը ունի Աստված, որ մենք գնանք այդ հունցքը հավաքենք։ Գնանք մարդկանց ասենք, Հիսուսը փրկել է քեզ, ապաշխարի, որովհետև մոտ է երկնքի արքայությունը։ Այ դրա խնդիրը այսօր կա երկրի վրա։ Ամենուր հունցք կա, հիշի։ Մնում է ես ու դու մշակ լինենք միշտ։ Ամեն։ Ամեն, Փառք Տիրոջը, Տերը օրհնի ձեզ։ Հովիվ Մացուլանը լա մեր հետ, ես կխնդրեմ ողջունեք։ Պաստոր Մացուլա, մի օչին ռադի շտովի ձեզ, ուզ բոգ բլագասլավիտ։ Փառք Տիրոջը, Աստված օրհնի։ Սիրելիներս, հիմա անցնեմ խոսքին, մեր մոտ ես տարի ընտանիքի տարի էր, հա, հիշում եք, մոտենում է ավարտին, որ մենք հրճակել ենք ես տարի պիտի լինի ընտանիքի տարի։ Թե ընտանիքը որպես ընտանիք, թե ընտանիքը որպես եկեղեցի, ես այսօր եւ վաղը խոսել եմ մեր ընդհանուր մեծ եկեղեցում, ռուսական, այսինքն եթե ռուս բարեկամ ընկերներ ունեք, իրանց էլ հրավիր, կարող եք հրավիրել, եւ ընդեղել այսօր թեման, ընդհանուր թեման խոսքի այն է, որ եկեղեցին բոլորի տեղն է, հա։ Եկեղեցին ընտանիքը, իսկ ընտանիքում բոլորին են ընդունում։ Եվ տեսեք, մենք մոտենում ենք ընտանիքի տարվա ավարտին։ Մենք լիքը օրհնություններ ունեցանք, լիքը վկայություններ ունեցանք, ամուսնություններ ունեցանք, ովքեր սպասում էին հենց այս տարին գա, որ տարվա մեջ ամուսնանան։ Փառք Տիրոջը։ Եվ մի հարց էլ կա, որը որ ընտանիքներում շատ բացասական է անդրադառնում, ես ուզում եմ այդ հարցին մասին մի քիչ խոսեմ։ Ինչ շատ են դիմում, այսպես ասած, քույրեր եկեղեցու գրում հեռախոսով, տարբեր երկրներից զանգում, տարբեր տեղերից նամակներով գրում քուրիկներ, որոնց ամուսինները օգտագործում են ալկոհոլ,
Եվ գալիս են, ծեծում են, ջարդում են դրա տակ, տունն են քանդում, ընտանիքները քանդվում են, դուք լավ գիտեք, ալկոհոլը ինչի է ընդունակ, շատ հաճախ գրում են անգամ քրիստոնյա քուրիկներ, ում ամուսինները խմում են. Դրա համար այսօր ես մի քիչ որոշել եմ խոսեմ խմիչքից, հա? Վերնագիրը այսպես եմ դրել, խմեմ թե չխմեմ. Ես չգիտեմ, փառք Տիրոջը, փառք Տիրոջը. Ովքեր որ վաղուց են եկեղեցում, մի 5 տարի առաջ հիշում եք, ես իմ գիրքը պրեզենտացիա արեցի, գինի թե գինի, հա, հիմա ծրա երկրորդ սերիան, խմեմ թե չխմեմ, հա, երկրորդ մտել ենք երկրորդ սերիայի մեջ, եւ մի քիչ կխոսամ դրա մասին, սիրելիներս, մի պատմություն եմ ուզում կարդամ Դանիելի Մարգարեությունից. Դանիելի Մարգարեությունը սկսվում է նրանով, որ Դանիելը պատմում է, այսինքն խոսքն է պատմում այսպես, որ Բաբիլոնի թագավորը Իսրայել ժողովրդին ջախջախեց վերջնականապես, երկիրը քանդեց ու որոշ մարդկանց գերի տարավ, տարավ Բաբիլոն։ Եվ այդ մարդկանց մեջ գերի տարավ նաև երտասարդ ազնվական ցեղի շատ պատանիների, պատանի երտասարդների, այսինքն թագավորական, իշխանական ցեղերից տարբեր երտասարդների գերի տարան։ Ու ի՞նչ է տեղի ունենում։ Եվ 5-րդ խոսքից, Դանիել առաջի գլուխ 5-րդ խոսք։ Թագավորը ընտրում է այդ երիտասարդներից որոշ քանակ եւ գրած է 5-րդ խոսքում թագավորը նրանց համար օրական ռոճիկ որոշեց թագավորի կերակուրից եւ խմած գինից եւ նրանց սնուցանում է 3 տարի եւ հետո կանգնեն թագավորի առաջ եւ նրանցում կային հուդայի որդիներից Դանիելը, Անանյան, Միսակը եւ Ազարյան, Միսայելը եւ Ազարյան։ Խոսքը ասում է, որ այդ գերիների մեջ, ովքեր արդեն գերի չէին, ստրուկ էին, հա, իրանք փաստով արդեն ստրուկներ էին։ Այդ ստրուկների մեջ Հրեաստանից բերած այդ երիտասարդների մեջ 4 հոգի էլ կային։ Շատ էին երիտասարդները, բայց 4-ի անունը տալիս է։ Կային 4 հոգի։ Ու գիտես ինչն է հետաքրքիր, գրածա որ թագավորը իրանց ընտրեց այդ երիտասարդներին, ասենք 20 հոգի։ Ընտրեց, որ գիտեք ինչ անի, 3 տարի նրանց համար փող տա օրական ռոճիկ։ Կերակուր տա ու գինի տա։ Պատկերացնում եք ինչ ճոխ կյանք է։ Միա դուք ստեղ պատկերացրեք։ Երկիրը սովի մեջ էր, պաշարման մեջ էր, ամբողջ երկիրը սով։ Համարյա իրար միս էին ուտում։ Հերիք չէր, ընկան մեջ։ Վախները բերեց սաղ մնացին, չմեռան, հիմա անգել են ստրկության մեջ։ Եկի հասել են թագավորի պալատ, գիտես ինչ են ասում։ Ասում են, էսի ձեզ քիչ է, ձեզ թագավորական կերակուր ենք տալու թագավորի մոտից, ռոճիկ ունեք, 3 տարի ինչ աշխատել, ինչ բան, 3 տարի ուտելու եք, խմեք, քեֆ անեք, իմաստություն ստանաք մեկ էլ, 3 տարի, պատկերացնում եք, շատ հավատացյալներ կասեին, երկնքից ես ինչ օրհնություն իջավ գլխիս, ստրկությունից թագավորական պալատ, Տեր Աստված, ես ինչ ես անում, ես ինչ լավ բան ես անում, գիտես ինչ տեղի ունեցավ, առաջի հայացքից ոնց որ ամեն ինչ լավ էր, ես ինչ լավ բանի մեջ է մեզ տարել Աստված, սովից դեպի ճոխություն, տանջանքից դեպի հանգստություն, ստրկությունից թագավորություն, ամեն ինչ լավ է, ոնց որ թե ամեն ինչ լավ է, բայց նայած ում համար, միգուցե այդ 20-ի համար ամեն ինչ լավ էր, բայց մի քանի հոգի կային իրանց համար լավ չէր, եւ 8-րդ խոսքում գրած է այսպես, եւ Դանիելը որոշեց իր սրտում, որ իրան չպղծի թագավորի կերակուրով եւ նրա խմած գինիով, և խնդրես ներքնապետից, որ իրան չպղծի։ Հետաքրքիր բան է տեղի ունենում։ Կեր խմի քեֆ արա, հա, էլ ինչ ես մտածում։ Գրածա Դանիելը որոշում կայացրեց, ես չեմ պղծվ ես կերակուրով, ես չեմ խմի ես գինին։ Թագավորի գինին էր, ամենահամով ամենակախծր գինին էր, ամենաարտակարգը, ամենաամենան։ Գիտեք, այն ժամանակվա աշխարհի ամենամեծ, ամենահայտնի, ամենահարուստ մարդու գինին էր։ Բաբիլոնի, դու գիտեք բաբելական կայսրությունը, կայսրության թագավորի գինից են իրան առաջարկում։ Քյաչալին ինչա պետք մաս, հա։ Պատկերացնում եք, պատկերացնում եք ինչ են ասում, բայց գրածա Դանիելն է որոշեց իրան չպղծի։ Ու գիտեք ինչ, ընդհանրապես որոշում չէր, ես չեմ խմի, տանեմ կթափեմ մի տեղ, կյանքի գնով որոշեց իրան չպղծի։ Որովհետև եթե իրա որոշումը դուրը չգար, իրան կգլխատեին։ Կասեին, դու անարգում ես թագավորի տված կերակուրն ու գինին, այս տրուկ։
Կյանքի գնով մարդը որոշեց իրան չպղծի։ Որոշում կայացրեց։ Ես ինձ չեմ պղծելու։ Խմեմ թե չխմեմ, հա։ Որոշողը դու ես, սիրելիս։ Շատերն էին Երուսաղեմից։ Շատերն էին Երուսաղեմից այդ երիտասարդներից, բայց 4 հոգի այդ որոշումը կայացրեցին։ Եվ Դանիելը դես 9-րդ խոսքում գրած է։ Ինքը մոտենում է ներքնապետին ու խնդրում է, եւ Աստված Դանիելին շնորհք ու ողորմություն տվեց ներքնապետի առաջ։ Հետաքրքիր է։ Ներքնապետին պետք էր այդ գլխացավանքը։ Բայց երբ որ դու հոգևոր որոշում ես կայացնում, հոգևոր օրհնություն, հոգևոր շնորհք է գալի քո վրա։ Երբ որ դու հոգևոր որոշում ես կայացնում, շատ քրիստոնյաներ գալիս են տարիներով եկեղեցի, մի հատ հոգևոր որոշում չեն ուզում կայացնեն։ Մենակ գործերս լավ լինի, առողջ լինեմ, շուտ ամուսնանամ, շուտ երեխեք ունենամ, ոչ մի հոգևոր որոշում չեն ուզում կայացնեն։ Չեն ուզում որոշեն օրը մի ժամ տրամադրեն աղոթելուն, օրը 10 րոպե կարդան Աստվածաշունչ, ամիսը գոնե մի հոգու վկայեն, չեն ուզում։ Իրանք ուզում են մենակ Աստված տա։ Բայց երբ որ դու հոգևոր որոշում ես կայացնում, հոգևոր օրհնություններ է գալի քո կյանքի վրա։ Հոգևոր, տեսեք, շնորհք է իշնում։ Գրած է Դանիելը շնորհք ու ողորմություն գտավ ներքնապետի առաջ։ Եվ ներքնապետը ասեց Դանիելին. Դու պատկերացնում ես, ներքնապետը ինքը խնդիր չունի, Բաբելոնի թագավորի օգնականն է, սենց ասեմ։ Ինքը ոչ գլխացավանք ունի, ոչ խնդիր ունի, ոչ էլ իրան պետք են այդ հրեաստրուկները։ Բայց ինչ ասում ինքը։ Ներքնապետը ասեց Դանիելին. Ես վախենում եմ իմ Տեր թագավորից։ Այս խեղճին գցեց վախի մեջ, որ որոշել է ձեր ուտելիքը եւ խմելիքը, որովհետեւ ինչի համար նա ձեր երեսը վատ տեսնի, այն տղերքի երեսից, որ ձեր հասակակիցն են, եւ ինձ գլխապար տանեք թագավորի մոտ։ Ներքնապետն ասում է. Պատկերացնում եք, թագավորի երկրորդ մարդը դրված իրանց վրա, ընկել է դիսկուսիայի մեջ այդ ստրուկի հետ։ Ասում է, բայց ո՞նց անենք, լավ աղբեր։ Որ ինքը բան չունի իր այդ խոսալու, պետք է ասի գնա գործի թելը, չխմես գլուխ կդրեմ։ Ասում է, բայց ես վախենում եմ, հանկարծ դուք չուտեք ու գինի չխմեք, նիհար լինեք, թագավորը գլուխս կկդրի, կասի քիչ ես տվե։ Էս ինչ ռիսկ է ես ինձ տանում, Դանիել։ Եվ շարունակությունը լսեք։ Որովհետև ինչի համար նա ձեր երեսները վատ տեսնի այն տղերանց երեսներից, որ ձեր հասակակիցն են, եւ ինձ գլխապար տանեք թագավորի մոտ։ Եվ Դանիելը ասեց Մելսարին, որին ներքնապետը դրել էր Դանիելի, Անանիայի, Միսայելի եւ Ազարիայի վրա. Աղաչում եմ, լսեք Դանիելի խոսքերը, աղաչում եմ փորձի ծառաներիդ մի 10 օր։ 10 օր, մանը, փորձաշրջան ա ուզում։ Եվ մեզ ուտելու համար ընդեղեն եւ խմելու համար ջուր տան։ Ջինին ջուր դարավ, զգացիք։ Շատերն ասում են Հիսուսը ջուրը գինի դարձրեց, ստեղ էլ գինին ջուր դարավ, հա։ Պետք չի Աստծո խոսքը բռնել, թարս շուրտալ ու թարս օգտագործել։ Մի քարոզիշ եղբայր ունենք, լավ ասել, լավ էր ասել, մոտեցել ասել, բայց Հիսուսը ջուրը գինի դարձրեց, խմեց, մենք էլ խմենք, ասել էր դու էլ ջուրը գինի դարձրու խմի, եթե կարաս գինի դարձնես, դարձրու խմի, հա։ Հիմա տեսեք, ասում եմ, մեզ ջուր տան, եւ Երևան քո առաջին մեր դեմքը եւ այն տղերքի դեմքը, որ թագավորի կերակուրից ուտում են։ 10 օր փորձադաշտ, հետո փորձարկում, երկու հատ դեմք։ Գինի խմած, չխմած։ Հա, տեսնենք որն է լավ։ Եվ ինչպես որ տեսնեն նրա համեմատ արած առաների հետ, եւ նա լսեց նրանց այս բանի համար եւ նրանց փորձեց 10 օր։ Ես ուզում եմ կանգնեմ ստեղ մեր Դանիելի վրա։ Տեսեք, ես ուզում եմ մի քիչ հիմա խոսամ հոգևոր ֆանատիզմի մասին։ Նայեք, Դանիելը ֆանատիկ չէր։ Դանիելը ֆանատիկ չէր։ Մեկ-մեկ մենք մեզ գցում ենք հոգևոր ֆանատիզմի մեջ։ Գիտեք ինչ ասեց ինքը։ Ասեց, եկեք հավատանք ու ժամանակ վերցնենք։ Տեսնենք Աստծո ձեռը կա՞ էս մեր որոշման վրա, թե՞ չէ։ 10 օր ժամանակ վերցնենք, 10 օր հետո տեսնենք, եթե նիհարում ենք, չորանում ենք, ուրեմն Աստված չի օգնում մեզ, թողենք ես գործը։ Ասես կլինի ժամանակ վերցնենք 10 օրով։ Գիտես, շատ հաճախ մեր քրիստոնյաները ընկնում են հոգևոր ֆանատիզմի մեջ։ Ես հավատում եմ, որ այս ինչն է լինելու։ Անցել է 40 տարի, սպասում է ինքը այդ ինչին,
հարյուրատ գործ են իրան առաջարկել։ Չէ, ես հավատում եմ, որ ես անպայման երկրի թագավորն եմ լինելու։ Ինչ գործ ասես առաջարկեցին, գործարանի դիրեկտոր։ Չէ, ես հավատում եմ թագավորին։ Մահվան օրը հլա հավատում է։ Ես հավատում եմ, որ սենց է լինելու։ Ես հավատում եմ նենց է լինելու, բայց ժամանակ չեմ վերցնում հավատալու համար։ Հավատում ես հավատա, բայց ժամանակ վերցրու։ Հա, Աստված ամենակարող է։ Իհարկե, այդ ժամանակը չպետք է լինի սխալ ժամանակ։ Օրինակ, ես հավատում եմ 3 օրվա մեջ, որ ես միլիարդատեր եմ լինելու։ Եթե չլինեմ, ուրեմն ամբողջ կյանքս սոված եմ մնալու։ Սա սխալ մոտեցում է։ Կամ էլ շատ քրիստոնեներ գիտեք ինչ են անում։ Արդեն ոտը լրիվ, լրիվ վերքերի մեջ է։ Ես հավատում եմ Տերին բժշկելու։ Այն մարդ գնա բժշկի մի հատ։ Չէ, ես հավատում եմ։ Տերը ամենակարող է։ Հավատում ես ժամանակ վերցրու հավատալու։ Ասա 3 օր հավատում եմ, եթե չբժշկվի կգնամ բժշկի։ Հա մենք մեկ-մեկ վերցնում ենք ինչ-որ sense վերացական ֆանատիզմի մեջ ենք մեզ գցում ու ամբողջ կյանքը հավատում ա։ Տունը սոված նստած ասում ես գնա աշխատի, չէ, ես հավատում եմ Տերին ձորքնելու ա։ Ես հավատում եմ, որ բերելու են ինձ $100-ը տան։ Հավատում ես մի շապատով հավատա։ Չբերեն տան գնա սկսի աշխատել։ Մի շապատը հերիք ա, որ Աստված մեկի սիրտը բացի բերիք այդ $100-ը տա։ Ժամանակը ինձ ոչ ֆանատիկորեն էլի, ոչ մոտիկ, ոչ շատ հեռու, ռեալ ժամանակ կարած դնես մի բանի համար ու նայես Դանիելը 3 տարի ժամանակ ուներ, բայց ռեալ ժամանակ դրեց 3 տարի, պիտի սնվեր, ասես 10 օր, 10 օրվա մեջ կերևա արդեն, 10 օրը հերիքա, որ հասկանանք մենք նիհարում ենք թե չաղանում ենք, ճիշտ է, 10 օրը հերիքա, մենք որ մի շաբաթ ծոմ ենք, պարոն, բոլորը տեսնում են, չէ՞, մեր դեմքից, որ լավ ծոմ ես պահել, ես ի՞նչ ա եղել քո հետ, հա ծոմ ես պահել, հա, բայց ի՞նչ պիտի աներ, օ Իվան չի ծոմ ա պահել, 10 օր ժամանակ վերցրեց, ասում ա եկեք 10 օր փորձենք։ Ես տարիներ առաջ մի որոշում պիտի կայացնեի։ Իմ հաշվարկով, գիտեք ինչ, չմտածեցի ասեմ 3 օր ժամանակ եմ վերցնում կամ էլ 20 տարի։ Որտեղ 20 տարուց էլ ակտուալ չէր լինի իմ վերցածը, 3 օրն է շատ քիչ էր։ Ասի Տեր Աստված, 5 ամիս ժամանակ եմ վերցրել։ Ասի այս որոշումը 5 ամսվա մեջ, եթե չլուծվեց, այս ենց եմ անելու։ Ոնց էլ անեի տիրոջ համար էր, բայց այս ենց եմ անելու, ոչ թե այս ենց։ Գիտեք, 5 ամսից 4 ու կեսը անցել էր, ձենձուն չկար։ Դե ասեմ, դե չկա, չկա, երևի նենց է։ Վերջի մի 10 օրում նենց փոթորիկ արեց Աստված, լրիվ ուրիշ ձև տարավ, ինչ որ պետք էր արեց։ Հա, ժամանակ վերցրու, երբ որ մի բան ես անում, երբ որ մի որոշում ես կայացնում քո կյանքում, ժամանակ վերցրու։ Հա, Տեր Աստված, այս ենց ժամանակ եմ վերցնում։ Եթե ինձ բժշկելու ես, Աստված ամենակարող է, չէ՞։ Եթե ինձ բժշկելու ես Տեր, հա, տեսնում ես, արդեն ոտքը սկսում է մռմռալ։ Եթե ինձ բժշկելու ես, 3 օր ժամանակ եմ վերցնում, 5 օր ժամանակ եմ վերցնում, եթե շարունակի ցավալ գնալու եմ բժշկի։ Եթե շատ վիրուսային է, կարաս 5 րոպեից գնաս բժշկի, հետո ժամանակ վերցնես բժշկության։ Հա, եկեք ծայրահեղական չլինենք, սիրենես, շատ կարևոր է։ Մենք հավատում ենք, վստահում ենք Տիրոջը, բայց դա չի խանգարում, որ Դանիելի պես ժամանակ ուզենք։ Չասես, ես 3 տարվա վերջում կկանգնենք, ասես 10 օր ժամանակ դու ինձ, 10 օր հետո փորձարկում արա։ Եվ 10 օրից հետո նրանց դեմքը ավելի լավ, մարմնով գեր էին, չաղ էին, քան թե այն ամեն տղերքը, որոնք ուտում էին թագավորի կերակուրից։ Զգում եք ինչ տեղ ունեցավ։ Եվ Մելսարը վեր էր առնում նրանց թագավորական կերակուրը և նրանց խմելու գինին և նրանց ընդեղեն էր տալիս։ Դες մարդկային ստանդարտներով այդ տղաները պետք է ավելի գեր լինեին, ավելի կարմրաթուշիկ լինեին, որովհետև իրանք ուտում էին թանկարժեք վիտամիններով լցված կերակուր։ Դանիելն ու ընկերները ընդամենը կանանչեղ էին ուտում և ջուր էին խմում գինու տեղը։ Այս հետաքրքիրը գիտես որնա։ Գրածը Դանիելը իրան որոշեց չպխծի։ Այս բառը շատ կարևոր է։ Դանիելը իրան որոշեց չպխծի։ Երբ որ դու որոշում ես կայացնում քեզ չպխծես, Աստծո օրհնությունները չեն ուշանա։ Քո գործը ավելի օրհնված կլինի, քան թե նրանցը, որ քո հետ չդիմացան։ Քո ընտանիքը ավելի խաղաղ է լինում, քան թե այն ընկերներին հետ, որ քո հետ չդիմացան։ Հա, Դանիելը որոշեց չպխծվի ու գրածա իրանք ավելի գեր էին ու ավելի տեսքով լավն էին։ Գիտես ինչի՞, իրանց դեմքը լավն էր, որովհետև ջուր էին խմել, ոչ թե գինի։ Գրածա Դանիելը որոշեց իր դեմքը իրան չպխծի ու դեմքը ավելի լավն էր, քան թե նրանցը, որ իրանց դեմքը պխծել էին։ Էլի հրեաներ էին, բայց իրանք գայթակությունը այնքան մեծ էր թագավորի գինին համովա։
ba italakana kam ispanakana genin gides inch lavna fransiakan es inch tarva es inch khagogits fransiatsioner sirumen nens reklamanen es inch tarva belkna es inch khagogits es inch arevitak yari mi khmi mi ankam iz mi tegein hravire 20 tari arach er yerevi gidek inchner et tegi en kulminatsian vor ambogh ginin 1905 tvi er 5-er te 7-er chem ishum arten U bolorul dranicei în hosum, u bolorul nasumei în gor, ghihames, e surișa. Sielis, merast fața uriș. A? Merast fața urișa. A? Ies avel lava imimața jura hmem, canste uriș gini hmem. Imimața jura ghidem, im jura imamaroș, nu ți-una organismul s-o cuta. Tasiot hoscum ghidec, inci agrați? E vastvat, այս 4 տղերքին գիտություն եւ հանճար տվեց ամեն դպրությունով եւ իմաստությունով։ Հենց այս 4-ին այդ բոլորից։ Եվ Աստված այս 4 տղերքին գիտություն ու հանճար տվեց։ Հենց այս 4-ին այս տղերքից։ Տղերքը շատ էին։ Տղերքը շատ էին, բայց 4-ը ստացան հանճար ու գիտություն։ Հետո էլ ասում են խի են չխմող եկեղեցիները ավելի օծված, ավելի արթնությունով լցված, քան ստեղ խմող եկեղեցիները։ Այդտեղ էլ ասում են, թին չխմող ծառայողները ավելի օծված, ավելի իմաստությունով լցված, ավելի օրհնված, քան ստեղ խմող ծառայողները։ Էս էլ քեզ բացատրություն։ Չեն խմում, օրհնությունն էլ եկավ, օծությունն էլ եկավ, երկնային իմաստությունն էլ եկավ։ Մի անգամ ծանոթներիցս մեկը գնացել էր միտեղ Sara garajul e în dreptime. Nailer Kochkere, asta e Rislava, e chiar asta smart și carha în khmem. Lav khmeler. Gidez, e chiar asta smart și carha, e chiar asta smart și carha. Martun care asta hapes, asta nu asta hapes. E chiar asta smart și carha. A? Meng ce încara hechiat aneng, ce încara focus aneng, meng puti haskanang. Daniele voroșeți, idan ce pahti, verci. Inca e voroșume ca e celer. Դրամար այդ մարդու կյանքում ոչ մի բան չի ստացվում, ինչև հիմա քաոս է։ Այդ սառը պիվան քեզ հարց չի լուծելու այդ գարեջուրը։ Այս կյանքը քաոս է գնում։ Մի անգամ էլի մի հոգի, էլի եկեղեցուց, մեր չէ, մենք սուրբ ենք, մենք, վայ, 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 ստեղ ոչ մեկ չի ծխում, ոչ մեկ չի խմում, ինչի մասին եք խոսում։ Էլի հավատացյալ, տեսել էր մերոն, սենց իրալի, վայ եկեղեցուս է, կուսի գարետը շպրտելու, սենց են, որ սենց տակից հանգարս մարդ չտեսնի։ Ես վերջերս մտա միտեղ, եկեղեցու անդամներով նստած են։ Շատ հայտնի տարածքա, հայտնի տերն էլ է եկեղեցուց եւ այլը, հայտնի տեղ Երևանում, ուղղակի անցնում էի, հանդիպման էի տեղ, մեկ էլ տեսնեմ տերն էլ է նստած։ Գնացի մոտեցա, ինձ տեսան մի անգամից այդ կալյան են ասում, պահեցին։ Ինձնից ինչ ես պահում, ինձնից կպահես, Աստծո ոնց պահես, հա, Աստծուց ոնց կարանք մենք պահենք սիրելիներս, գրեթե Դանիելը որոշեց իրան չպղծի, դրա համար էլ Աստված այն 4 տղերանց գիտություն եւ հանճար տվեց, ամեն դպրությունով եւ իմաստությունով, եւ Դանիելը, խոսքի շարունակությունը լսեք, հասկանում էր ամեն տեսիլք եւ երաս։ Գիտեք ինչ տեղ ունեցավ, արդեն պարգևներն է սկսեցին լծվել իրանց վրա, համ իմաստություն, համ գիտություն, գրածա Դանիելը ամեն տեսիլք, երազ մեկնաբանում էր, Աստված արդեն պարգևներ իջացրեց, մեկնաբանության պարգև տվեց Դանիելին, ինչի համար, որովհետև մեկը ուներ ընտրություն, ապրիճող, ուտի խմի քեֆանի, թե որոշի իրան չպղծի։ Գիտես, ես տղեն իր ընտրությունով, հետո բոլորից լավ էր ապրում, բոլորից ճոխ էր ապրում, բոլորից բարձր մակարդակի, թագավորը, որ թագավորը գար, վերջում Դանիելին պատվում էր, որ թագավորը գար, ինչ ուզում է պատմություն սարքեին գլխին, վերջում ասում էին, դու չկա քեզի նման, չկա քո աստծո նման։ Գիտես ինչի, որովհետեղ ստեղ, որ երիտասարդ էր, լավ առաջարկ ուներ, համով կերակուր թագավորի գինի, բայց որոշեց իրան չպղծի։
օրհնությունները չուշացան իր կյանքում։ Հրաշքները չուշացան Դանիելի կյանքում, որ Դանիելի գիրքը կարդա կտեսնեք ինչքան հրաշքների մեջ է անցնում։ Դանիել 1:18, հաջորդ խոսքը լսեք։ Եվ այն օրերը վերջանալուց հետո 3 տարին վերջացավ։ Տղեկը մենակ ջուր են խմե։ Որ թագավորը հրամայել էր նրանց բերել, այն ժամանակ ներքնապետը բերեց նրանց Նաբուկադնոսորի առաջ։ Եվ թագավորը խոսեց նրանց հետ, եւ նրանցից մեկը չգտնվեց։ Այդ բոլորին բերեցին, ինչքան 3 տարվա մեջ, ինչքան երիտասարդ որ հավաքել էին, բերեցին թագավորի առաջ։ Եվ գրածան նրանց մեջ մեկը չգտնվեց, Դանիելից, Անանիայից, Միսակից, Ազարիայի պես։ Եվ նրանք կանգնեցին թագավորի առաջ։ Եվ իմաստության գիտության վերաբերյալ ամեն բանում, որ թագավորը հարցնում էր նրանցից, թագավորը նրանց ինչքան 10-նապատի գերազանց էր գտնում իր բոլոր թագավորությունն եղող մոգերից ու մհմայողներից։ 10 օր փորձնական 10 օր ուզեցին ընդամենը, 10-նապատիկ Աստված օծություն տվեց։ 10 օր որոշեցին կյանքի գնով էլ լինի, գլխատվելու գնով էլ լինի, չեմ ուզում պղծվեմ։ 10 օր ընդամենը, 10-ին 10, 10 օր էիք ուզում խոսկասմա 10-նապատիկ օծություն տվեց Աստված։ Էս էլ քեզ հրաշք, էս էլ քեզ պատասխան սիրելիս։ Հա, շատերը հարցնում են, խմեմ թե չխմեմ, որոշողը դու ես սիրելիս։ Էսա, 4 հոգի ես քանի մեջ, ոչ միայն իրանց ընկերներից, գրածա բոլոր թագավորության մոգերից ու հմայողներից 10 անգամ ավելի իմաստ ունեին։ Իսկ խնդրեմ նվագել։ Գիտես ինչի՞, որովհետև որոշեցին իրանք չպղծեն։ Մենք պիտի մեր անձը պահենք ամեն պղծությունից։ Մենակ սիգարետն ու խմիչքը չի սիրելիս։ Եթե որոշում ես անձը չպղծել, Աստված օրհնություն ունի քո համար։ 10-նապատիկ օծություն ունի, 10-նապատիկ ներկայություն ունի։ Գիտես, ես չեմ կարող ամեն անգամ բեմից բարձանամ ու ասեմ, իմ մասին մեկ-մեկ այսպիսի բաներ եմ լսում։ Ես վերջերս էլ, գիտեք, որտեղ էր, հա, երևի Հոլանդիայում էր։ Չասեցի ձեզ, հա, Հոլանդիայում եմ եղել, Գերմանիայում էի, Բելգիայում, այլ որ Ֆրանսիայում, Լուքսեմբուրգում, երևի Գերմանիայում էր, չեմ հիշում, կամ Հոլանդիայում էր։ Ասացի, որ ծառայել եմ, բայց տեղերը չէի ասել, հիշեցի։ Ուրեմն, ինչ որ խանութ էինք մտել, բան պիտի գնեինք, մեկ էլ երկու տղա մոտեցան, հա, ասում եմ, ես ձեզ ճանաչում եմ, մենք Ֆրանսիայից եկել ենք ստեղ հյուր, ես ձեզ ճանաչում եմ, սենց ասես լավ եք խոսում, բայց մեկ-մեկ միքի ջղայն եք խոսում։ Վերջերս չգիտեմ ով էր, խեմ ես ասում, ես չեմ կարող ամեն անգամ ջղայն տեսքով ընդունեմ, ասեք ես մեր հովվխի ասեն ջղայնացած, ամեն անգամ ասեմ դե սուրբ ապրեք էլի, դե ինչքան կարելի է։ Ես վերջերս մեր եղբայրներից մեկն էր, չեմ հիշում, ստեղ է երևի դահլիճում, չեմ հիշում ուղղակի ով էր, ասում եմ բա ո՞նց ես եկել եկեղեցի, երևի մի տարիա գալիս արդեն, ասում եմ դե ընկերներով նստած խմում էինք, ասեցի տղեկ էլ չեմ ուզում սենց ապրեմ, Աստուն եմ ուզում, զգում եմ Աստծու կարիք ունեմ, ինչ անեմ, ասում եմ այդ բաժակի ընկերներից մեկը, ասում եմ ասեց լսի մի հատ իմ վիդեոներից է գցե մեր ծառայությունները, սենց արե, իրանք Մոսկվայում են, իրան լսի, գնա իրանց մոտ, մի քիչ ջղայն է խոսում, բայց լավ է խոսում, գնա իրանց մոտ։ Ես գիտեք ինչ, չեմ ուզում ջղայն մարդու տպավորություն թողեմ, սիրելիս, ես ընդհանրապես ջղայն մարդ չեմ, հանգիստ մարդ եմ, կյանքում երևի կռիվ չեմ արել, հա, նու եղել է տենց դեպքեր, մանավանդ աղբորս հետ, բայց հիմնականում կռիվ չեմ արել տենց, լուրջ էլի, անգամ պուճու փոքր ժամանակ մայրս պատմում է, որ եթե հանգարց կռիվ էր ելնում, ասում է մտնում, ասում է տղեկ եկեք բարի շենք էլի, հա, միշտ բաժանողի դերում եմ եղել, ես այդքան ջղայն մարդ չեմ, բայց գիտեք, այնքան դժվար է ամեն անգամ ասել եկեք մաքուր ապրենք, եթեք թողենք պղծությունը ու ամեն անգամ նոր պատմություն լսել, ոնց մեկը իրան ոնց է պահել, այս մեկը ինչ ա արել, այն մեկը այն մեկի գլխին ինչ օին ա խաղացել։ Գիտես, դու մեկն ես լսում, երկուսն ես լսում, բայց որդ ինչ լինում ա, բոլորը բերում իմ վրա են լսնում։ Էթելը մեր եկեղեցին, բա մնացած եկեղեցիները, բա որ գնում ես տարբեր քաղաքներ ու ամեն քաղաքում մոտենում մի բան էլ դեից են լսնում քո վրա։ Լավ, ինչքան կարելի է քրիստոնյան չհասկանա ինքովը։ Ինչքան կարելի է չպատկերացնել, որ մենք
tirot sepakanutyun unenk, menk piti voroshenk mer anza chpghtsenk. Menk piti surp aprenk, sirelis. Mer bane, glugh govale voch te tankarjek matanineren u zartherna, tankarjek kostyumnerna, tankarjek kurikneri et amen inchna ksvatsa, tankarjek virahatutyunnera. Ne-ați hărut ameli curicnei, ofkel virahat vomen. Vor virahat vomec. E te manaman chatec virahat vom. Zorov, zorov, tarec de ramostunele micici virahatec. Te ce duc uriștere gnum arestacan, in hech ce mânima nu interet, tu n-ai mas nec baite si rait vonce mamusnace. Ha? Mă închid ciranțe virate, vor eto taruna carte, satana înceca, ca înge timar baner hosi. Asi încă cheza arjani, ce le chez nai, iran nai. Că ne decai, e scapciune de nici vorbi ase. Sieli s-a înzăt pahi pe hțeluț. Gides, Daniele ira înzăt pahi pe hțeluț, gides, ești de runețaf, Xanmech Hoscum Grața, Daniele Mănas Micev Chioros Takavori Araci Tarin. Daniele Ciorsă Takavor Pohets. Ciorsă Takavor Pohets, Caisruțean. Încă hlăcaș. Gideți inci. Astvați Petkagan Gorțicnere, ieri care au octa Gorțum. Vor zguma Gorțic, El Pitanici, asta mai mare, berem tu în Sanis Bandus și Gali. El Pitanici. Astvați Petkagan Gorțicnere, ieri care au octa Gorțum. Danieli vețerot gălchi 28 hoscă cartam. Եվ այս Daniele հաջողություն գտավ Դարեի թակավորությունում եւ Պարսի Կյուրոսի թակավորությունում. Բաբելական կայսրությունը սղացրեց գնաց, այնտեղ հաջողություն ուներ, հիմա էլ Պարսից կայսրությունում է, երկու թակավոր փոխեց. Գիտես ինչի? Որովհետեւ իր անձը պահել էր պղծելուց. Ստեղ մի հատ կարևոր բառ է գրած. Daniele հաջողություն գտավ. Էսել քեզ հաջողության բանալիներից մեկը. Ուսում ես հաջողություն գտնես անձդ պահի պղծելուց. Մաքուր ապրի. Հիմա լավ, այսքան ասեցի արսի. Հիմա խմեմ թե չխմեմ, այ մարդ, լավ է. Հիմա նոր տարիա դեմը, խմենք թե չխմենք, տոնա չէ, լավ, մի բաժակ, երկու բաժակ, խմենք թե չխմենք. Չէ որ դիմացը նոր տարիա պիտի խմենք, որ կարողանանք ժպտանք. Ես տանը այնքան ջղայն եմ. Դեմք եմ անում, գալիս եմ ջղային, ես չեմ կարա ժպտամ, պետք երկու բաժակ խմեմ, որ ժպտամ, էլ ոնց անենք, խմենք թե չխմենք, ով ա ուզում պատասխանը, ոչ մեկ չի ուզում, ես մեկը ասելու եմ, Եփեսացի 5:15, արդ նայեք, թե ինչպես զգուշությամբ վարվեք, պատասխանն եմ քեզ կարդում, հարցի, ոչ թե ինչպես անխելքներ, այլ ինչպես իմաստուններ, Գնեք ժամանակը, որ օրերը չարեն։ Ոնց հասկանում ես մեր ժամանակի մասին, չէ՞։ Նրա համար մի եղեք անմիտ։ Այլ իմացեք, թե ինչ է Տիրոջ կամքը։ Ասում է անխելքի պես մի եղեք, զգուշ եղեք, իմաստուն եղեք, ժամանակը գնեք, անմիտ մի եղեք, իմացեք, որն է Տիրոջ կամքը, և 18 խոսքում էլ կպատասխանը։ Եվ մի հարբեք գինով, որ նրանում անառակություն կա, այլ լցվեք հոգով։ Parza, ce gărați? Parz gărața, sirelis. Ai lățvec hăcov. Voroși cristonele ca în asumen, la de hămelul meci în șca. E nor că artați anaracuțiun. Gărața, mi harpe ghină, vor nu anum anaracuțiun ca. E să-l harți patas hană, e nici pe tilner. E mai hămem te ce, du voroși, sirelis. Ai o vor naim amez, du voroși, sirelis. Ta starba cristonele, mă numesc tun, Kisa harpați, o scusmez gorgoral tanăt vără. E pe tihel kigag. Are voti kangneng? Este o ragot kien kanelu? Mi-a dvăcaiuț un cartam o ragot kaneng. Agotelu eng vor gena hmișki kahfațuțună. Tecuz mi bajaki, amen mechi kiankiț, mezle sorneri kiankiț. Ոչ միայն խմիշկի, ամեն կախվածություն, կլինի դա սիգարետ, ազարտ, ինչ ուզում ա լինի, ամեն կախվածություն, գիտես ինչ ա նշանակում կախված,
Կախվածությունը այն բանն է, ինչից դու կախվել ես։ Երբ որ կախվել ես, էլ չես կարա երկնքից կախվես։ Կամ պետք է դիտիոչես կախվես, կամ այդ քո կապվածություններից։ Ամեն կապվածություն ձեռներդ բան է անում, զանիտ է անում, ոնց են ասում, ձեռներդ պահում է, որ չկարնաս դիտիոչես կախվես։ Դրա համար մենք աղոթելու ենք, որ ամեն կախվածություն հեռանա։ Մի հատ կարճ վկայություն, եղբայրներից մեկն է ուղարկել, չգիտեմ որտեղից անգամ, բայց հաստատ տղա է, հիշում եմ։ Բարև ձեզ, Հովիվ Գոր Մեխակյան, երբ ես լսեցի ձեր քարոզը, թե ինչպես ստանալ Սուրբ Հոգի, լցվեցի Սուրբ Հոգով։ Եվ Սուրբ Հոգով աղոտ կարեցի, եւ այդ պահին Սուրբ Հոգին ինձ ասեց. Ծխախոտը տրորի եւ շպրտի։ Այդ վարկյանից ես էլ չեմ ծխում, ու էլ չեմ էլ հազում, ես բժշկվեցի Հիսուսով։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը, սիրելիներս։ Գիտես Սուրբ Հոգին ինչի է գալիս, որ ազատի մեզ։ Հենց Սուրբ Հոգին եկել է, մինչև այդ նորմալ ծխում էր, նորմալ հազում էր։ Հիմա ես խնդրելու եմ, դու ինքդ քո մեջ Դանիելի որոշումը կայացնես, չեմ ուզում զոռեմ քեզ, ուզում եմ դու այդ որոշումը կայացնես։ Տեր, ես ուզում եմ իմ անձը պահեմ պղծելուց։ Այ մի քանի օր մնաց տարին վերջանա։ Եթե այսօրվանից կարաս, այսօրվանից որոշի։ Եթե մտածում ես, որ կլինի մի շաբաթ, 10 օր, 20 օր, ես չգիտեմ, տարին գոնե մի փոխի, բայց այսօր որ անես, այսօր կհաղթես։ Հա, ես ուզում եմ քո մեջ որոշես, մեզ լսողներն էլ, բոլորն էլ, ցելես ազատ եղեք ամեն պղծությունից, որոշի, ասա, Տեր, ես որոշում եմ, էլ չեմ խմելու, էլ չեմ ծխելու, էլ չեմ խաբելու։ Եկեղեցու ամենամեծ վարակը սուտն է, աշխարհի ամոր քրիստոնյա աշխարհի։ Սուտը ամենամեծ վարակն է այսօր եկեղեցում, ամենամեծ մեղքը, որ համատարած շարժում է։ Էլ չեմ անելու, վերջ։ Տեր ջան, 10 օր փորձաշրջան եմ ուզում։ Ես զգուշ լնեմ, ամեն ինչ անեմ, որ չանեմ, դու էլ նենց արա, որ 10 օր հետո նայեմ, տենա մոռացել եմ ամեն ինչ։ Փորձաշրջան, եթե ուզում ես վերցու, բայց եթե կարաս այսօր հենց հիմա ասես, ստեղ եմ թողում, էմոցիայով չէ, իսկական որոշես, ոչ թե դե այսօր աղոթք է, դա սպասեք, ես էդ անեմ։ Չէ, կարաս իսկական որոշես, Տեր, ես հրաժարվում եմ, էլ չեմ խաբելու, էլ չեմ ծխելու, էլ չեմ խմելու, ես չեմ ուզում հիմա քեզ դրդեմ մի տեղ, դու բարձանաս տեղ, որոշես էմոցիայով, վաղը գնաց ասես, այ մարդ, չի ստացվում այդպես, չէ, որոշի տղամարդին ես, կապ չունի, քուրիկ ես թե տղա ես, որոշմանդ մեջ միշտ տղամարդ եղի, սա ուրիշ հասկացություն է։ Սիրելիներս, Աստված օրհնի ձեզ, եթե կարաս քո մեջ որոշում կայացնես, բան փոխես, էլ չեմ խմելու, Հոսքը գիտեք ինչ ասում, ասում նոր կարդացի, խմիչքի մեջ անառակություն կա։ Գիտես, չխմած մարդը ուրիշ աշկերով է նայում հակառակ սեռին, խմած մարդը ուրիշ աշկերով։ Հավատա ինձ, գիտեմ ինչ եմ ասում։ Խմիչքի մեջ անառակություն կա։ Դրա համար հիմա աղոթելու ենք, քանդենք այդ կապվածության ազդեցությունը ամեն մեկի կյանքից։ Եթե ինչ-որ մեկի մոտ ինչ-որ մի կապվածություն կա, կապ չունի ինչա, լավ։ Երկնային արքա, Տեր, դու գիտես սրտերը մարդկանց, դու գիտես ամեն մեկին, ով ես տեղա, ամեն մեկին, ով մեզ լսում է համացանցով, Տեր, դու գիտես ամեն մեկիս խնդիրները, դու գիտես, Տեր, ամեն մեկիս պայքարներն ու կռիվները։ Երկնային արքա, ես խնդրում եմ զորությունդ հիմա իջացնես իմ քույր եղբայրների վրա, քանդես ամեն կապվածության արմատ իրանց կյանքերից։ Հիսուսի զորավոր անունով, ալկոհոլի ոգի, կապվածության ամեն դևեր, սիգարետ, նարկոտիկ եւ մնացած բոլոր կապվածությունները, ես քանդում եմ ձեր իշխանությունը իմ քույր եղբայրների կյանքից, ուրճակում եմ Քրիստոսի ազատությունը։ Հիսուսի զորավոր անունով, Սուրբ Հոգի հենց հիմա իջացրու փառքդ, վերացրու այդ կապվածությունները, Տեր, եւ դիր իմ քույր եղբայրների մեջ զզվանք այդ մեղքի հանդեպ։ Հիսուսի զորավոր անունով, որ ոչ թե իրանք պայքարելով չանեն, այլ իրանք մեջ զզվանք առաջանա, Տեր, այդ ամենի հանդեպ։ Հիսուս Քրիստոսի անունով օրհնում եմ քույր եղբայրներիս, ու ասում եմ՝ եղեք ազատ ամեն կապվածությունից։ Քրիստոսի օրհնությունը թող ձեր վրա լինի, թող ձեր որոշումից հետո, ոնց որ Դանիելի ու իր ընկերների վրա իջավ, թող Տիրոջ ներկայությունը տասնապատիկ ավելանա ձեր վրա, Տիրոջ օծությունը ձեր վրա տասնապատիկ ավելանա, եւ պարգևները Տիրոջ հոսեն ձեր կյանքերում։ Հիսուսի զորավոր անունով օրհնում եմ ամեն մեկիդ ու հանձնում եմ այն Տիրոջը, որին որ հավատացիք։
Հիսուսի անունով։ Ամեն։ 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 Փառք Տիրոջը, սիրելիներս։ Փառք Տիրոջը։ Գիտես, Աստված Աշուն ասում է Արթուն եղի, որ կանգնացնես քնածներին։ Գիտես, խմած մարդը Արթուն մարդ չի։ Խմած մարդը ինքը օրորվող մարդ է, հա, մեկ էլ նրան արթնացնի։ Դրա համար արի Արթուն լինենք, որ կանգնացնենք այս աշխարհի կործանման մեջ գնացող մարդկանց սիրելիս, հա։ Չփորձես 23 թիվը խմիչքով սկսես։ Գալու եմ ձեր տուն։ Ձեզ էլ ա վերաբերվում, այդ լսողներին էլ ա վերաբերվում։ Գալու եմ ձեր տուն։ Եկեղեցով ենք գալու ձեր տուն, ամեն ինչ ուտենք, թողենք գնանք։ Տերը օրհնի բոլորիդ։ Փառք Տիրոջը։ Սիրելիս, կա մարդ, որ առաջի անգամ այսօր, եթե առաջի անգամ ես ձեռքդ պարզի ողջունեն քեզ, հա, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, ես կխնդրեմ, ովքեր որ առաջի անգամ են, ես ուզում եմ մի կարճ աղոթք անենք իրար հետ, ես ուզում եմ դու քո այդ ծանր տեղը թողես, ես իմ ծանր տեղը թողեմ, երկուսովս էլ իջնենք ես ներքևը, իրար հետ մի հատ աղոթք անենք, սիրելիս, եթե առաջի անգամ ես, բոլորն էլ մի անգամ իջել են, մի քաշվի, եթե ուրիշ եկեղեցուց կամ ուրիշ քաղաքից ես եկի հավատացել, ես մի իջի, բայց եթե Տիրոջը դեռ չես ճանաչում, Հիսուսի հետ չես բարիշի, առաջի անգամ ես այսպիսի եկեղեցում, արեք առաջ աղոթք անենք իրար հետ, արեք առաջ, Տեր օրհնի ձեզ, ովքեր որ համացանցով են լսում, ուղղակի կրկնեք մեր հետ, եթե առաջի անգամ ես, կրկնի մեր հետ ես աղոթքը, սիրելիս։ Եկեք բարձր ծափահարենք Տիրոջը։ Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, օրհնված լինեք, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ, եկեք ծափահարենք սիրելիներս, իրանք արժանի են, Տեր օրհնի շատ, Տեր օրհնի ձեզ, Գանձես Աստված օրհնի քեզ, հրաշք, հրաշքս Աստված օրհնի ձեզ, ձեզ օրհնված լինեք, օրհնված լինեք, Տեր օրհնի ձեզ, ում չեմ բարևել, ում չեմ բարևել, ես կողմը բոլորիդ բարևել եմ, Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, ինչ լավավոր դու այսօր էստեղ ես, գիտենք խենք հավաքվել, մենք մերոնցով ստեղ, հավաքվել ենք մի հատ կարճ աղոթք անենք, գիտես աշխարի ամենամեծ հաղթանակը, տեսեք, բոլորդ էլ հասուն մարդիկ եք, կյանքում շատ հաղթանակներ եք ունեցել, պարտություններ եք չէ ունեցել, կյանքա, կյանք ես ապրում, տարբեր բաների մեջով ես անցնում, շատ հաղթանակներ ենք ունենում, բայց սիրելիս, աշխարի ամենամեծ հաղթանակը Հիսուսի ոտերի մոտ պարտվելն է, երբ որ գալիս ես Տիրոջ մոտ ու հանձնվում ես, ասում ես կյանքս քեզ եմ տալիս, այսօր դուք դրա համար եք ստեղ, որ իրար հետ մի հատ աղոտ բարձրացնենք երկինք, ասենք, Տեր Աստված, կներես մինչև հիմա ո՞նց եմ ապրել, ների մեղքերը, ես հրաժարվում եմ իրանցից, կյանքս էլ քեզ եմ տալիս, որ Տերն էլ գա, ասի, դե կտեսնես կյանքը որն է, էսի կյանք չի, որ մենք ապրում ենք, սիրելիս, կյանքը Հիսուսի մեջ է, ինքը ասի, դե կտեսնես կյանքը որն է, դրա համար եթե դու պատրաստ ես, ես խնդրելու եմ իմ հետ մի հատ կարճ աղոթք անես, հա, սիրելիս, կաղոթես իմ հետ, ես խնդրեմ դալիճը կօգնի մեզ, ուղղակի փակի աչքերդ ու իմ հետ կրկնի, ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ, Հիսուս Քրիստոսի անունով, սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում, իմ առած բոլոր մեղքերի համար, և հրաժարվում դրանցից, ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար և երրորդ օրը հարություն առար, ինձ մեղքերից ազատելու համար, այսօրվանից իմ կյանքը քեզ եմ տալի, եկ, թագավորի իմ կյանքը և մկրտի ինձ քո Սուրբ Հոգով, դու ես իմ Տերը և իմ Աստվածը, հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն, ամեն, Փառք Տիրոջը, Փառք, Փառք, Փառք մեր Աստծուն, սիրելիներս, Աստված օրհնի ձեզ, Աստվածաշունչը ասում է, եթե մեկը այս աղոթք անում է հավատքով, իր անունը գրվում է կյանքի գրքում, այսօր Աստված եկավ, Հիսուսը միգուցե ինչ-որ մեկը շատերը զգան ձեզանից, նայողները նույնպես, որ Հիսուսը գալի գրկում է քեզ, ասում է, դե կտեսնես սրանից հետո կյանքը ոնց է լինում, այնքան բան է փոխվում մենք կյանքում, զարմանում ենք, որովհետև երբ որ Աստված է գալի, գիտեք ինքը գալիս է ու տունը, մեր սիրտը տունն է մեր,
tu nișcan schalban ca hanum tapuma teriț. Ինք որտեվ չի ուզում այդ աղբի մեջ բնակվի։ Իսկ մեր մեջ կարա նախանձել լինի, սուտը լինի, ամեն ինչ կարա լինի։ Տերը գալի ասում է, «Էս իմ տունն է արդեն, ես եմ որոշում, ստեղ պետք է սեր թագավորի խաղաղություն, ուրախություն, բժշկություն, օրհնություն»։ Ամեն։ Փակ Տիրոջը, բարի գալուստ Աստծո տուն, սիրելներես։ Մինչև ձեզ մեր եղբորդ կուղարկենք վերև, որ ծանոթանաք, շփվեք, մի փոքր նվեր ունենք ձեր համար, կփոխանցենք, բայց մինչև այդ ուզում եմ մի հատ աղոթքանենք, օրհնենք ձեզ, կարելի է։ Մենք եկեղեցով աղոթենք, օրհնենք ձեզ, լավ։ Օրհնենք, որ Սատանայի վատը գնա ձեր կյանքից, Տիրոջ օրհնությունները գան։ Լավ, սիրելներս, դալիշ կխնդրեմ իմ հետ լինես։ Երկնային արքա, մենք քո առաջ ենք բերում մեր քույր եղբայրներին ու խնդրում ենք քո երկնային օրհնությունները իրանց կյանքերի վրա Հիսուսի անունով, օրհնի իրանց, լցրու իրանց քո պարքով, Տեր, թող քո ներկայությունը իշնի ամեն մեկի տան վրա։ Մենք քանդում ենք ամեն թուխտուգի իրանեց, ամեն կախվածություն, կապվածություն, ամեն սխալ խոսք, ամեն հրճակում վատ իրանց կյանքերից, ուրճակում ենք Տիրոջ օրհնությունները, հրաշները, Տիրոջ բժշկությունը, Տիրոջ ներկայությունը, Տիրոջ առաջնորդությունը ամեն մեկի կյանքի վրա։ Հիսուսի զորավոր անունով օրհնում ենք ձեզ ու ասում ենք եղեք առողջ, ուրախ, երջանիկ, Աստծով լցված, Աստծո կամքի մեջ գնացող։ Օրհնում ենք ձեզ, ձեր ընտանիքները ու հանդիպում ենք այն Տիրոջ ձեռքերը, որին որ հավատացիք։ Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ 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 Փառք Տիրոջը, սիրելիներս, Աստված օրհնի ձեզ։ Ես կխնդրեմ, մենք վերև ունենք հյուրասիրություն, շփում, ես կխնդրեմ մեր եղբոր հետ բարձանակ, համ նվեր ունենք տալու ձեզ, նոր կտակարան ենք ուզում ձեզ բոլորի տալ, համ էլ կգամ կծանոթանանք իրար հետ, եկեղեցու մեր եղբայրները, քույրերը ընդեղ սպասում են ձեզ, հյուրասիրություն, շփում, մինչև որ կգնանք տուն, լավ, Աստված օրհնի ձեզ, կարող եք իրար հետ բարձանալ, հա, Տեր օրհնի ձեզ, եկեք ծափարենք իրանց, ես կբարձանամ, կարող եք։